Վերջին 3 տարիները ցույց են տալիս, որ լուր մերժումների թիվը կրճատվում է։ Այսինքն, 2 տարի առաջ 30% հարցումներին, մեր հարցումներին պատասխան չենք ստանում։ 2011 թվականի արդյունքներով արդեն 15.6%-ին պատասխան չենք ստանում։ Երբ արդեն 2011-12, մենք որպես կանոն սեպտեմբերից սեպտեմբեր ենք հաշվում, որովհետև սեպտեմբերի 28-ին է տեղեկատվության ազգային միջազգային օրը։ Այս վերջին 1 տարվա ընթացքում արդեն, երբ հաշվեցինք լուր մերժումների թիվը, պարզվեց դրանք մեր հարցումների ամբողջ 9%-ն են կազմում։ Սա նշանակում է, որ լուր մերժումների թիվը կրճատվում է, բայց իրականում սա տեղեկատվության ազատության որակի մասին այդքան էլ չի խոսում, որովհետև լուր մերժումները անպատասխան մնացած հարցումները քչանում են, բայց փոխարենը ոչ միայն ավելանում են լիարժեք պատասխաններ, այլ ավելանում են ավելի շատ թերի պատասխաններ, անհիմն մերժումները, անհիմն պատասխանները, երբ հարց ես տալի, պատասխանում են լրիվ ուրիշ բանի մասին։ Սա նշանակում է, որ մի կողմից մի քանի բանի մասին կարող է խոսել, մի կողմից հենց ինձ պատասխանում են պատասխան տալու համար ուղակի, այլ ոչ թե խորամուխ են լինում, թե ինչի մասին է հարցի իրականում, սա մի առումով։ Երկրորդ առումով, որոշ պաշտոնյաներ չեմ բացառում, որ սովորել են, որ եթե ունեն ինչ-որ խնդրահարույց տեղեկություն, որ չեն ուզում տրամադրել, ավելի լավ է իրենք ինչ-որ խուսափողական պատասխան տրամադրեն, քան թե ընդհանրապես չպատասխանեն։ Այսպես փորձում են, տրամադրում են պատասխան, բայց արդյունքում իրականում պատասխան չկա, տրամադրված ընդհանրապես մի հատ թղթով գրություն։ Դրա համար մենք խստացրենք չափորոշիչները, այսուհետ այս երամսյակում և սրանից հետո ներառվում են նաև այն պաշտոնյաները, ովքեր էականորեն խախտում են տեղեկատվության ժամկետները, էականորեն նկատում ենք մենք 15 օրը, որովհետև պատշաճ համարում ենք 5-օրյա ժամկետը, հաշվի առնելով մի քանի օր փոստային ծառայության համար, օրենքով սահմանված 5-օրյա ժամկետը և պարտադիր հետարանքում ընկած հանգստյան օրերը, 9 օրը, այսինքն նորմալ է լինում։ Դրան գումարել ենք ևս 1 շաբաթ, 5 աշխատանքային օր, այսինքն 6 օր, ընդհանուր առմամբ 15 օր կլորացրած, վերցրել ենք այն ժամկետն է, որում որ պաշտոնյան անկախ նրանից շատ զբաղված կլինի, քիչ զբաղված կլինի, պետք է կարողանա պատասխան տրամադրել։ Եվ որ պաշտոնյաները, որ չեն տրամադրվում, նրանք արդեն ներառվում են սև ցուցակում։ Նաև պարտադիր ներառում ենք այն պաշտոնյաներին, ովքեր թերի անհիմն կամ անհիմն մերժում կամ անհիմն պատասխան են տրամադրում, կամ տրամադրում են թերի պատասխան ակնհայտորեն, որովհետև շատ հարցումներում մենք մի քանի հարց ենք ներառում և հաճախ ստանում ենք ընթացքում մենակ 1 հարցի պատասխան, մնացած հարցերին առհասարակ անդրադարձ չի լինում։ Սա հիմնականում այն էր պատճառը, թե ինչու սև ցուցակը մեծացավ ու ներառվեցին բազմաթիվ պաշտոնյաներ, ազգային ժողովի նախագահ պարոն Հովիկ Աբրահամյանից սկսած և վերջերացրած մասնավոր տրանսպորտային ոլորտում ծառայություններ մատուցող կազմակերպությունների ղեկավարներով։